քարտեզը, որ դուք կցրել եք ձեր 21 թվին Արցախի քարտեզով Նիկոլ Փաշինյանը հպարտ քաղաքացու անձնական։ Ես եմ այդ քարտեզի հեղինակը։ Հա, եւ հիմա երբ դուք Հայաստանում եք տարածում, դրա համար մարդիկ չեն հավատում, որ դուք ձեր իշխանությունը այս Հայաստանի այս տարածքներ է պահելու։ Եվ եթե այս քարտեզի արդեն Հայաստանի Գեղարքունիքից, Ջերմուկի դիրքերից դուրս եկած լինեին ադրբեջանական զորքերը, մենք գուցե հավատայինք, որ դուք, այսպես ասած, այս քարտեզը ամբողջական է, լսեք, գուցե մարդիկ լսեք, ավելի սիրահոժաբար լսեք, տեսնեին այդ ես չեմ ուզում հիմա խոսել հավատից, ես ուզում եմ խոսել գործերից։ Ակնհայտ է, որ այս քարտեզը, այն սպառնալիքը, որը որ դուք մատնանշում եք Հայաստանի քարտեզից այս կողմ գտնվող Ադրբեջանի Հանրապետությունը, ասել է եւ գործով ապացուցել է, որ այլևս սա Հայաստանի Հանրապետության սահմանն է, հա ջան։ Չի գալի։ Հարգելիս, տեղյակ եք, որ սահմանագծում եւ սահմանազատում պրոցես գոյություն ունի։ Տավուշից վերջացավ։ Իսկ տեղյակ եք, որ չէ, այդ տեսնում եք, որ կարդաք փաստաթղթերը, այլ ուղղակի ոչ թե մենակ թիվ 5-ի բաներ, լուրերը նայեք կամ մենակ ընդդիմալ, բա որ կարդացել եք, բա որ գնում է նախ գործընթացը, բա որ կարդացել եք, ուզում եմ Կարինե կթողնես վերջացնեմ։ Չեմ ասելու քեզ։ Այտենց, որտեվ հարց ես տվել, ուզում եմ այդ հարցին հələ պատասխանեմ։ Այ որ վերջացնեմ այն հարցը, կարող է մարդ ես, բարի գտնվեմ եւ պատասխանեմ այն հարցին։ Կարամ պատասխանեմ, որ թա փաստաթղթերը կարդալիս լինեիք, կտեսնեիք, որ հիմնարար փաստաթղթում, որը որ վավերացվել է թե Ադրբեջանում, ի դեպ էդ էլ էիք ասում Ադրբեջանը չի վավերացնելու, այստեղ կանգնած ասում էի վավերացնելու բան, 3 օր հետո Ադրբեջանի նախագահը ստորագրեց։ Փաստաթղթում հստակ գրված է, որ Հայաստանի սահմանը վերևից մինչև Իրանի սահման եւ Ադրբեջանի սահմանը վերահանվելու է, այսինքն դրանով Ադրբեջանի կողմը, ադրբեջանական կողմը նույնպես ստորագրել եւ հաստատել է, ինչպես նաեւ բառացի մի քանի անգամ Ադրբեջանի նախագահ, այն որ ասում էիք, բա ինքը ինչի տենց բաներ չի ասում, մենակ դուք եք ասում, ասել է, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը ճանաչում է նույնիսկ այն հին տեսանյութը, որը որ դուք տարածել էիք, դուք նկատի չունեմ անձամբ ձեզ, որը որ տարածել էին 2022 թվականի, այնտեղ նույնպես Ադրբեջանի նախագահ դրա մասին ասում է, բայց լսել չեք ուզում, տեսնել չեք ուզում, խոսում եք հավատից։ Տեսեք, տեսեք, ես ապացույցներ բերեցի, ինչ կարող եք ասել, ասեք Կարինե ջան։ Չլսեցի։ Այ ախպեր, մի հավատացեք, ես ասում եմ, դուք ստորագրած փաստաթղթերին հավատացեք, դուք հավատացեք, դուք հավատացեք այսօրվա իշխանության որոշմանը, հավատացեք Հայաստանի Հանրապետության քաղաքացու ընտրությանը, մնացածին մի հավատացեք, որտեվ աշխարհում ամեն ինչ կարա լինի։ Խաղաղության պայմանագրի վկայականքը, Ինչա՞։ Հա։ Խաղաղության պայմանագրի պես երաշխավորել չկա։ Ասում էր, որ այլևս որևէ միջազգային փաստաթղթեր, իրավունքներ գոյություն չունեն, կա ուժի գործոնը։ Դուք հիմա ասում եք հավատանք Ալիևի։ Չէ, դրա համար չէ։ Բա դու իսկ դուք նկատել եք, որ իմ, որ ձեր բերված օրինակի աշխարհի ամենամեծ եւ հզոր պետություններից մեկի, եթե ոչ ամենամեծ պետության մեկի ղեկավարը ստեղ նաեւ ֆինանսական, ինչպես նաեւ քաղաքական ներդրում է արել եւ այդ երկրի նաեւ փոխնախագահը եկել է ստեղ եւ դրա մասին խոսել է։ Եթե մենք հավատով լինեինք եւ մենակ հավատի վրա հիմնվեինք, այսքան փաստաթուղթ, այսքան պայմանագիր, այսքան բան չէր լինի, բայց պարզ է, որ աշխարհում գոյություն չունի 101 տոկոսանոց եւ նույնիսկ 100 տոկոսանոց բան, որովհետեւ մեր երաշխավոր իր ռուսական բազան ստեղ ունեցող, ինչպես նաեւ խաղաղապահներին Լեռնային Ղարաբաղում ունեցող մարդը արեց հետեւյալը, որը որ երաշխավոր էր, դարավոր բարեկամ էր, ասեց Ղարաբաղի բնակչության, ասեց դե զգուշ դուրս եկեք, հանկարծ ստեղ մի բան ձեզ չլի, դավայ դուրս եկեք։ Բա ինչ պետք է անենք։ Այո, բա ինչ պետք է անենք։ Միանշանակ ներողություն, այդ Պրագա ճանաչելը նշանակում է, Պրագա ճանաչելը նշանակում է այս Հայաստանը ճանաչելը։ Ես չէի կարող Հայաստանի Հանրապետությունը չճանաչել, հասկանում ես, որովհետև եթե դու Հայաստանի Հանրապետությունը չես ճանաչում, ի հայտ է գալի, օրինակ ՀԱՊԿ-ի այն հայտարարությունը, որ ասում էր, դե մենք ոնց խառնվենք, Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանները դեմարկացված եւ դելիմիտացված չէր, այսինքն պարզ չի Հայաստանի Հանրապետության սահմանը որտեղ է։ Հայաստանի Հանրապետություն հետս չանա կռիվ մի արա, ամոթ է, ամոթ է, ամոթ է, ամոթ է, ամոթ է, մի րոպե սպասի։ Չէ, ես ասել եմ, ես կհանդիպեմ իրանց հետ միայն իրանց եթերում, իրանց եւ մի քանի խմբագիրների հետ, մնացած դեպքում Կարինե ջան, իսկ կլինի վերջացնեմ ասածս, որովհետեւ կարեւոր է, որովհետեւ դուք տենց բաց եք թողում հարցերը, ձեզ թվում է ընթացքում մի հատ էլ երկու հատ էլ խոսակցության, մի րոպե, ստոպ, ստոպ, եւ հա, բա ինստիտուցիոն հիշողություն ունեք, բա Պրագայում եթե վերադառնանք, այդ դրան ձնին է կվերադառնամ, Պրագայում եթե Հայաստանի Հանրապետության տարածքները մենք չճանաչեինք, մենք Պրագայում ոչ թե Հայաստան բանն ենք անչաղ, Ադրբեջանի տարածքն ենք, մենք մեր տարածքն ենք, որովհետև Հայաստանը սկսում է այնտեղ, որտեղ որ ավարտվում է Ադրբեջանը։ Եթե դու չես ճանաչում դա, քո ամենամեծ դաշնակից եւ երաշխավորը ձեր կողմից, ձեր ուժի կողմից սիրված, Ռոբերտ Քոչարյանի կողմից սիրված, Պուտինի գլխավորության մեր դաշնակիցը ասում է դուք որ դե ինքն է ասում, հա, ես չեմ ասում։ Լսեք, որ Քոչարյանը Պուտինին սիրում է, դա չի նշանակում, որ մենք վատ հարաբերություններ ունենք Պուտինի հետ։ Դրա մասին չի խոսքը, որովհետև դուք եք երաշխավոր առաջ քաշում եւ Տրամպի հետ կապված կասկածներ հայտնում։ Ես ասում եմ, որ աշխարհում միանշանակ որևիցե բան չկա, եւ եթե դուք Տրամպի քաղաքական միջնորդությունը թերագնահատում եք, ես ասում եմ, մենք ունենք ավելի հստակ բան, եւ այդ դաշնակիցը, երբ որ ժամանակը եկավ, ասեց, դե ոնց որ պարզ չի Հայաստանը որտեղ է սկսվում եւ որտեղ է ավարտվում, եւ մեզ ես եմ զանգել, բա էս ինչ է, էս ինչ ժանր է ուզում, էս ինչ ժանր է, մի րոպե, մի րոպե, ես մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, իսկ այսքան տեսախցիկի առաջ, որ ասում եմ քեզ թվում է ոչ մեկը այնտեղ ինտերնետ չունի, չնայած կարող է, որ ոչ մեկը այնտեղ ինտերնետ չունի, այդ ինչ խոսալու, կամ ելը կներես, էլի, էս ինչ ժանր է, պատասխանում եմ հարցին, այնտեղից ասում ես, որ զանգում եք, ես որ ես Պուտինին չեմ զանգում, ես Պուտինին չեմ զանգում, ես Պուտինին չեմ, դա ձեզ չի վերաբերում, դրան կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը, երբ որ պատեհ կգտնի։ Ինձ մի ընդհատեք, պատասխանում եմ հարցին, չխոսակ Պրագայի մասին։ Դա հակահայկական, հակա-Հայաստանի Հանրապետության դեմ նարատիվ է, Հայաստանի Հանրապետությունը Պրահայում ճանաչել է իր սեփական տարածքը, դրանով պահպանել է Հայաստանի Հանրապետությունը գաղութացումից, ծայրագավառ դառնալուց եւ իշխանությունը կորցնելուց։ Ով որ խոսում է Պրագայի մասին բացասական տրամադրվածությամբ, ուզում է, որ Հայաստանի Հանրապետությունը որպես անկախ երկիր չլինի։